նա գտնվում են Գառնիի ձորում Սա քարերի սիմֆոնիան է վերևում Դոկտոր Հայկ Դոկտոր Իսկ ներքևում սրանք ձեռակերտ քարեր են Բնության կերտա ձեռակերտ կա Բնակերտ Բախային լավային տեկտոնական շարժումներից հետո առաջացած հարային մարտա է Ամենակարևորը կենտրոնանում ենք դեպի ներքև ներքևում գտնվում է ջրային շատ հետաքրքիր շրջապատույտ որի մեջ պտույտ Պարտավում են շուշերը Որի մեջ պարտավում են շուշերը Լվացվում են Շատ գեղեցիկ է, այսա ձեռակերտ է արդեն Ընդ որում ասեն, որ մի ամիս առաջ այստեղ էին նիքում արշավոր Հետանում ոտ արշավականն է Արշավականն է, որ ամբողջությամբ մաքրեցին, բայց ով է հասցնում Անունները նշենք, ուրեմն դա Լենանա եւ մյուս կարևոր չի Այդ ընդ որ կարևոր չի, ես նկարում եմ իրա համար, որ ինքը գա, մաքրի։ Լավ ջան, ըղնայի։ Ուրա միրոպ է, հա, այս է։ Այս շուշերը քեզ են սպասում, Սամը։ Այս մի բաժակ խմող ու մի կտոր հացուտով հայերի հետևից չես հասցնում մաքրել։ Նայ ինչ կենսա բազմազանություն կա։ Ջերմուկի շիշ, տիվի շիշ, կոլայի շիշ,